շատ փաստաբաներ են փոխել, շատ եւ ճանաչված իբր, բայց եթե իրանք ճիշտ աշխատած լինեն, ես այդ օրը չի հասնի։ Ու ես միշտ ասում եմ, որտեղից է կա պարոն Բաղդասարյանը, որ ես իրեն չեմ փնտրել։ Ինքը տեսավ հաղորդումը, որ այդ վտարելու ժամանակ տեսավ ու ինքը առաջարկեց օգնելու։ Ու օգնեց անաչառ ստայության արդյունքի հասնել։ Բոլոր մարդիկ իրենց մեջ հոգեբան են։ Բոլոր մարդիկ իրենց մեջ ունեն զգայարաններ, որոնք ոչ մի անեծքը չկա, թե զբաղվի միայն իմ աստղաբանությամբ։ Ու մի բան ասեմ շատ կարևոր, որ իրոք կարևոր ու լուրջ բան ասա։ Այն երկրները, որ այս կորոնան եղավ ու ինչքան շատ եղավ այդտեղ, շատ խփեց, հարվածը շատ խփեց, հետո մարմինը, որ կա ու կա, որ կճուճել է գլխին դրած, դա էլի մարմինն է, կճուճել կա, որ ու խոսում եմ միայն Հայաստանի համար, որտեղ մենք պետք է լինենք միասնական ու ծաղկենք, ու շատերը հետ են գալու, սահմաններն էլ ժամանակա հետ է գալու, հինը ջնջում նորը սկսում, հին մտքեր, հին գաղափարներ, վատ գործողություններ։ Մայիսի 16-ից հետո կգնա միջև հոկտեմբերի վերջ, Յուպիտեր մոլորակը կմտնի խոյ, այդ է շատ կարևոր շրջան համարվում, մինչև որ մարտի 20-ին մարտիկ իրենց պահել են։ Ոչ մի անեծք չկա, թե զբաղվի միայն իմ աստղաբանությամբ։